Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը սկսել է ուսումնասիրել հեղուկ գազի շուկան։ Այս մասին խորհրդարանում հայտարարեց ՏՄՊՊՀ անդամի թեկնածու Արեն Սեթրակյանը։ Գևորգ Պապեյանը մինչև այդ նկատեց, որ հեղուկ գազի գինը վերջին շրջանում առելի տատանում է գրանցել։ Գինը մոտավորապես իմ գնահատականներով 180-ից 200 դրամ էր, հետո իջավ 90-ից 100 դրամ, հետո բարձրացավ 150-ից 160 դրամ։ Շատ հանգամանքներից է պայմանավորված, գիտենք բենզինի գնի իջեցմամբ, տրանսպորտով, տարբեր հանգամանքներով է պայմանավորված, ուսումնասիրենք արդյունքները անպայման կհրապարակվի։ ՏՄՊՀ-ն այս պահին ուսումնասիրում է նաև դիմակների շուկան, բարձելու թե ինչու են մարզերում դիմակներն ավելի թանկ վաճառվում։ Այտենց տարբերակ չկա, որ 20 դրամով ձեռք բերվի դիմակը, վաճառեն 200 դրամով։ Երեք հենց մենք Սիսիանից սուպերմարկետներից մեկում երաշերտ դիմակ գնել ենք 200 դրամով։ Կարեն Սեթրակյանը հայտարարեց, որ իրենց հանձնաժողովն ուսումնասիրում է նաև գովազդային շուկան։ Անի Սամսոնյանը նկատեց, որ հանձնաժողովի կազմած հարցաշարերը ընտրողաբար է ուղարկվել լրատվամիջոցներին։ Որ լրատվամիջոցներին է ուղարկվել, ինչ սկզբունքով են ընտրվել լրատվամիջոցները և ինչու են այդ հարցաշարերը ընտրողաբար ուղարկվել լրատվամիջոցներին։ Քանի որ աշխատակազմն է այդ հարցերով զբաղվել, հա, հանձնաժողովը չի որոշել, որ տնտեսվարողներին ուղարկել, ինչ չափաբերուցիչներ են ընտրել, դրա համար չեմ կարող ձեր հարցին պատասխանել, ինչ սկզբունք են որդեգրել։ Փակ գաղտնիք, վերգությամբ Կարեն Սեթրակյանը հանձնաժողովի անդամ ընտրվեց 80 կողմ և 6 դեմ քվեներով։ Ավելի ուշ Իմքայելը խմբակցության պատգամավորները ներկայացրեցին նախագիծ, որով կարգելվի մայթեզրերին վաճառքի ու վարձույթի նպատակով մեքենաների կայանումը։ Նիկոլայ Բաղդասարյանը հայտարարեց, որ դրա համար կնախատեսվեն հատուկ վայրեր։ Մայթեզրերը վերածվել են ավտոմեքենաների վաճառքի շուկա։ Ինչ ենք առաջարկում այս նախագծով, որպեսզի այդ Չակերտների մեզ ասած, շուկաները տեղափոխենք մի այլ վայր։ Նախնական պայմանավորվածություն կա ավտոմեքենաների շուկան կազմակերպել Երևանից դուրս, Գևորգ Գյորգիսյանը հորդորեց մինչև օրենքի ուժի մեջ մտնելը քաղաքացիներին մեքենաները վաճառելու տեղ հատկացնել։ Հստակ տալու ենք տարածքներ, որտեղ նրանք կկարողանան վաճառքը իրականացնել, նոր միայն արգելելու ենք կարմիր գծերի կամ այլ կայանատեղիներում այդ համապատասխան գործողությունը իրականացնել։ Ես ուզում եմ ուղղակի լսել, ես եւ քաղաքացիներ լսեն ձեր խոստումը։ Խոստանում եմ։ Գևորգ Պապեյանը նկատեց, որ մեքենաների վրա կարող է վաճառքի մասին նշում չլինել, սակայն լինել հեռախոսը համար։ Նախագծի հեղինակը պատասխանեց, որ այդ դեպքում քաղաքապետարանը այս նախագծով չի կարող տուգանել քաղաքացիներին, որովհետև վաճառքի մասին նշում չկա։ Այդ մեքենաները, եթե այդ 5-ն էլ իրար կողք կանգնած լինեն այդ հատվածում, ու այդ մեքենաներից մեկի վրա լինի մի հատ հեռախոսը համար։ Ինչ անելու Երևանի քաղաքապետարանը, ինչ անելու պետությունը եւ այս օրենքը ինչա տալու Երևան համայնքին։ Եթե այդ ավտոմեքենաների վրա կամ կողքը չկա նշում վաճառքի վերաբերյալ, ոչինչ համայնքը չի անելու։ Պատգամավորները նկատեցին, որ այս օրենքի ընդունումը չի լուծելու մայթեզրերին վաճառվող մեքենաների խնդիրը, որովհետեւ սողանցքներ են թողնված եւ քաղաքացիները կշրջանցեն։ Նիկոլայ Բաղդասարյանը հայտարարեց, որ մինչեւ երկրորդ ընթերցումով քննարկումը կփորձեն լուծումներ գտնել։ Զորափարոյան, ժամը լրատվական։